Բոլորով միասին հավաքվելու նշում են, ինչպես իրենք են ասում, Բաբոյի ծնունդը։ Մարուսիա տատի ծնունդը հիմնականում նշում են մայիս ամսին, ըստ անձնագրի, բայց 99-ամյա տատիկը պատմում է, որ փոքր հասակում տարիքը գրել են ըստ մարմնի կառուցվածքի։ Մարուսիա տատը սովորել է մինչև 600 դասարանը, տիրապետում է 4 հայերեն, ռուսերեն, վրացերեն և թուրքերեն լեզուներին, հմտորեն խոսում է կրթության մասին, ապացուցում օտար լեզվի իմացությունն ու վստահեցնում, իր ստացած կրթությունն ավելի լավն է, քան ներկայիս սերնդինը։ Սովորել է մչել 7-րդ։ Իմ 7-րդ սովորածը ջանիտ մերնիմ, ձեր 12-ը գիտես ասել, չկարել գիտիլա, մի ես ուզմեզ վրացերեն անգիրս ասեմ։ Ասել ադիճա։ Ասեմ, գազապխուլդա, աթամաժդա մեր ծխալիտ գունի, դա իմ ծխվա, դա իլ ես ասուսխիանիս կանդիր։ Բացի օտար լեզուներին Մարուսիա տատին կարողանում է նաև դհոլ նվագել, ծննդյան օրն էլ ինքն է նվագում ու հյուրերին հրավիրում պարելու։ Մարուսիա տատն ամուսնացել է 18 տարեկանում, պատմում է, որ մեծացել է Սարերում, տատի հետ հողագործությամբ է զբաղվել, պատանի դառնալուց հետո ավելի շատ ուշադրություն է դարձրել ուսմանն ու արհեստ սովորելուն։ Տարուկից կանեմ բերել իմ տատը տարել է Սարը, Սարից բերել է, մի տարի կացել է, մետել մի տարին չիմը պահեր, որ բալաջան ամալ լվան է, լտուն ավլի լետ իմ Սարմը սվորցրու, դեղ ու Սարմը չկար, նոր ամուսնացա։ Ամուսնանալուց որոշ ժամանակ անց սկսում է համաշխարհային պատերազմը։ Սյուրակոչի ժամանակ Մարուսիա տատը ամուսնուն ուղարկում է ռազմաճակատ, իր ուսերի վրա վերցնում տան հոգսերն ու կատարում երկուսի պարտականությունները։ Գյուղումն է մնացել, գյուղումն աշխատել, ուղակավար 8 տարի ուղակավար եմ ելել, ղեկավար։ 5 երեխա, 15 թոր, 23 ծոր ու 2 կուր, նրանք Մարուսիա տատի ամբողջ հարստությունն են, բոլորին շատ է սիրում կարոտում նրանց, ովքեր իրենից հեռու են ապրում, թորներին անձամբ ինքն է խնամել, ասում է, այդ պատասխանատու գործը ոչ մեկին չի վստահում։ 5 ամսկանից պահել եմ, ճանիտ մեր իմի մոնքերը իմնեն են էլ, պահել եմ պահել, դրանի ետը։ Մարուսիա տատը պատմում է, հայրն ու մայրը 100 տարի են ապրել, ինքն էլ է ապրելու, իսկ երկարակեցության գաղտնիքը ճիշտ և առողջ ծնունդն է, ինչպես նաև հողի հետ աշխատելը։ Պատմում է, որ 99 տարվա ընթացքում երբեք ակնոց չի գրել, ասեղ թելելիս էլ հարցներից ու թորներից ավելի արագ է թելում։ Պահողին ասեն, քաղքի մի բան էլ ուտում չեմ, մեր գեղից։ Ինչի տատի ջան, ինչի չես ուտում։ Դրանում ինձ ծնունդ կա, չիմ դեղա։ Խորհուրդներն ու խելատները շատ են, բոլորին մեկ առ մեկ ասում է Մարուսիա տատն ու հույս ունենալով, որ իր թոռներն ու ծոռները լավ ու ազգի համար պիտանի մարդիկ են դառնալու։ Վաչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։